Իսրայելը նոր ավիահարվածներ է հասցրել Իրանին։ Թավրիզի օդանավակայանի տարածքը ծխի մեջ է։ Թել Ավիվը պնդում է, թե հողին է հավասարեցրել 1.5 միլիոն բնակչությամբ այդ քաղաքի օդակայանը։ Մինչդեռ իրանական կողմը վստահեցնում է, որ ռումբերը ընկել են ոչ թե Թավրիզի օդակայանի վրա, այլ շրջակայքում։ Տեղեկություն կա նաև, որ Իսրայելի ռազմաօդային ուժերը հարձակվել են Շիրազ քաղաքում հրթիռներ արտադրող մի գործարանի վրա։ Լուսադեմի ռմբակոծված Թեհրանում բնակելի շենքեր են քարուքանդ եղել։ Իսրայելական առաջին ռումբերը մայրաքաղաքն է իր վրա ընդունել։ Այստեղ դեռ ծխում են շենքերը։ Ավտոտնակներում կայանված մեքենաները վերածվել են մետաղի ջարդոնի։ Հարյուրավոր վիրավորների ու տասնյակ զոհերի մասին են հայտնում իրանական լրատվամիջոցները։ Երկրի ամբողջ տարածքում արտակարգ դրություն է։ Իսրայելին հաջողվել է գլխատել Իրանի զինուժը, առնվազն 20 իրանցի բարձրաստիճան հրամանատար է զոհվել։ Նրանց մեջ Իրանի հեղափոխության պահապանների կորպուսի գլխավոր հրամանատար Հոսեյն Սալամին, հրամանատար Գոլամ Ալի Ռաշիդը և գլխավոր շտաբի պետ Մոհամմադ Բաղերին։ Ասում են, Բաղերիի դուստրը ևս զոհվել է։ Իրանը շատ արագ փոխարինողներ է գտել զոհված հրամանատարներին։ Իրանի հոգևոր առաջնորդը Մոհամմադ Պակպուրին է նշանակել Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի գլխավոր հրամանատար Սալամիի փոխարեն, իսկ գլխավոր շտաբի պետ է դարձել Աբդոլրահիմ Մուսավին։ Տեղեկություն կա, որ Իրանի ազգային անվտանգության գերագույն խորհրդի քարտուղար Ալի Շամխանին ծանր վիրավոր է։ Ըստ իրանական աղբյուրների Իսրայելը սպանել է նաև միջուկային ծրագրում ներգրավված առնվազն 6 գիտնականի։ Իսրայելական զինուժը հայտարարել է, որ հարվածել է Նաթանզի միջուկային օբյեկտին, որի ստորգետնյա լաբորատորիաներում զբաղվում էին ուրանի հարստացմամբ։ Մենք հարվածեցինք Իրանի միջուկային զենքի ծրագրի սրտին։ Մենք թիրախավորեցինք Նաթանզում գտնվող ուրանի հարստացման գլխավոր կենտրոնը։ Թիրախավորեցինք իրանական ռումբի մշակման վրա աշխատող միջուկային առաջատար գիտնականներին։ Հարվածեցինք նաև Իրանի բալիստիկ հրթիռների ծրագրի սրտին։ Իսրայելական Մոսադ հետախուզական ծառայությունը արդեն մի քանի տեսանյութ է հրապարակել, ցուցադրելով, թե ինչպես է Իսրայելի բանակը ոչնչացնում Իրանի միջուկային օբյեկտները, հարվածում ռազմական թիրախներին։ Վրեժի կարմիր դրոշ են բարձրացրել իրանցիները իրենց մզկիթների վրա։ Իրանի ռազմաքաղաքական ղեկավարությունը շարունակում է դաժան հակահարվածով սպառնալ թշնամուն։ Իրանի հզոր պատասխանը կստիպի թշնամուն զղջալ իր հիմար արարքի համար։ Իրանի ժողովուրդը և կառավարության պաշտոնյաները չեն լռի սիոնիստական ռեժիմի այս հանցագործությունից հետո։ Իրանի հոգևոր առաջնորդ Ալի Խամենեին էլ հայտարարել է, թե այս հանցագործությամբ սիոնիստական ռեժիմն իր համար նախապատրաստեց դառը և ցավոտ ճակատագիր։ Ըստ իսրայելցիների ավելի քան 100 ԱԹՍ է Իրանը ուղարկել Իսրայելի ուղղությամբ։ Իսրայելական հոբ համակարգերը ակտիվ աշխատում են դրանք ոչնչացնելու համար։ Վերջին մի քանի ժամվա ընթացքում Իրանը իր տարածքից դեպի Իսրայել արձակել է ավելի քան 100 անօդաչու թռչող սարք։ Բոլոր հակաօդային պաշտպանության համակարգերը ակտիվ են և որսում են դրանք։ Կարևոր է հետևել հրամանատարության հրահանգներին, դա կյանքեր կփրկի։ Իրանական ֆարս գործակալության աղբյուրները սակայն հերքել են, թե Իրանը անօդաչու թռչող սարքերով հարվածներ է հասցրել Իսրայելին։ Reuters-ը գրում է, որ իրանական զինուժը նախատեսում է առաջիկա ժամերին Իսրայելի դեմ ամենախոշոր հրթիռային հարձակումը սկսել։ Ավելի վաղ տեղեկություն կար, որ Իրանի բանակը 800 անօդաչու է պատրաստվում ուղարկել Իսրայել։ Իսրայելում մարդիկ արդեն խուճապահար գնումներ են անում։ Սննդի պաշար հավաքում ապաստարաններ իջնելու համար։ Փողոցները ամայի են։ Հասմիկ Սերոբյան, Սմբատ Ասլիկյան, Հայլուր։